Ներկայացնում ենք սեպտեմբերի 4-ի կարևոր նորությունների հնգյակը։ Սահմանադրական դատարանը հակասահմանադրական ճանաչեց Ռոբերտ Քոչարյանի վիճարկած երկու հոդվածներից մեկը։ Հայաստանի սահմանադրական դատարանը երեքշաբթի ուսումնասիրել է Ռոբերտ Քոչարյանի դիմումի հիման վրա Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 135-րդ հոդվածի 2-րդ մասի և 35-րդ հոդվածի քրեական գործի վարույթը կամ քրեական հետապնդումը բացառող հանգամանքներ սահմանադրությանը համապատասխանելու հարցը։ Սահմանադրական դատարանը հրապարակեց Հայաստանի 2-րդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի դիմումի քննության արդյունքում կայացրած որոշումը, որի համաձայն քրեական դատավարության օրենսգրքի նախկին նախագահի վիճարկած հոդվածներից մեկը 35-րդը ճանաչեց երկրի հիմնական օրենքին չհամապատասխանող եւ անվավեր, մյուսը 135-րդը սահմանադրությանը համապատասխանող։ Սանիտեկ ընկերության դեմ իրավական գործընթաց է սկսվել, հայտարարեց Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը չորեքշաբթի լրագրողների հետ զրույցում։ Մարությանը նաև հայտարարեց, որ սանիտեկն արդեն 6 օր է չի կատարում աղբահանություն։ Դա հիմք է գործընթաց սկսելու համար։ Այն արդեն սկսված է։ Դա իրավաբանական եւ իրավական գործընթաց է, ասաց նա։ Դրանից հետո քաղաքապետը հրաժարվեց պատասխանել հարցերին եւ հրավիրեց լրագրողներին սեպտեմբերի 10-ին նախատեսված ավական ունիստին, որի ընթացքում նրա խոսքով կտրվեն բոլոր հարցերի պատասխանները։ Հատուկ քնչական ծառայությունում քննվող քրեական գործի նախաքննության ընթացքում տվյալներ են ձեռք բերվել, որ Երևան քաղաքի գլխավոր հատակագծով հասարակական նշանակություն ունեցող կանաչ տարածքների գոտումներ արված Երևան քաղաքի Ազատության պողոտա 2 կոտորակին հասցեում գտնվող 10000 քառակուսի մետր հողատարածքը Երևանի քաղաքապետի 2008 թվականի մարտի 12-ի որոշմամբ հաղթանակ զբոսայգու զբաղեցրած տարածքի վերաճշտման պատճառաբանությամբ թողարկված նոր գլխավոր հատակագծով անհիմն եւ ապօրինի կերպով դուրս է թողնվել հիշյալ զբոսայգու տարածքից։ Նկատի ունենալով, որ նախաքննությամբ ձեռք բերված փաստական տվյալներ առերևույթ առկա են Երևանի նախկին քաղաքապետի կողմից պաշտոնեական դիրքը չարաշահելու ենթադրյալ հանցագործության հատկանիշներ, որպիսի առարկով էական վնաս է պատճառվել Երևան համայնքի անօրինական շահերին, 2019 թվականի օգոստոսի 30-ին որոշում է կայացվել վերանշված դեպքի արդիվ Հայաստանի քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի առաջին մասով քրեական գործ հարուցելու մասին, նշվում է հաղորդման մեջ։ Հայաստանի հավաքականի եւ իտալական Ռոմա ակումբի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը կիսվել է իր տպավորություններով նոր ակումբ անցնելուց հետո։ «Շատ ուրախ եմ, որ միացել եմ Ռոմա ակումբին»։ Խոսելով ակումբի ղեկավարների հետ հասկացա, որ թիմի առաջ մեծ նպատակներ են դրված, որ ավարտեն Չեմպիոնների լիգայի զոնայում, որ կարողանան պայքարել Եվրոպա լիգայի ֆինալ դուրս գալու համար, նաև Իտալիայի գավաթի համար։ Որքան տեղյակ եմ, թիմը նոր մարզիչ ունի եւ շատ նոր ֆուտբոլիստներ»։ Նշել է Մխիթարյանը Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի մամուլի ծառայության հետ զրույցում, ավելացնելով, որ դա լավ կլինի նաև իր համար, որովհետև թիմը նոր է սկսում ձևավորվել և նա կկարողանա իր ներդրումն ունենալ։ Փորձելու եմ ամեն ինչ անել, որ օգնեմ ակումբին և հուսով եմ, որ մարզիչը կօգնի ինձ դրսևորել լավագույն որակներս», ընդգծել է Մխիթարյանը։ Այսօր ժամը 17:00-ի սահմաններում Սյունիքի մարզային վարչությունը հազանգ է ստացվել, որ Տորունիք գյուղի դիմացի այգիներում դիեր կան։ Ոստիկաններն ու քննիչները պարզել են, որ նույն օրը ժամը 15:30-ի սահմաններում Տորունիք գյուղի բնակիչ 27-ամյա Սամսոնղն իրենց գյուղից դեպի Դաստակերտ տանող ավտոճանապարհի ձախակողմյան հատվածից 1.5 կիլոմետր հեռավորությամբ գտնվող արոտավայրում հայտնաբերել է գլխի գագաթային շրջանի ջնջխված վերքով իր հոր 51-ամյա Սամվել Ղեիդին,
ում պարանոցի ծոծրակային հատվածում առկա է եղել 20-ից 30 սանտիմետր չափերի արնանման հետքերով քար։ Հորդիակից 1 մետր հեռավորության վրա Սամսոնգն հայտնաբերել է համագյուղացի 27-ամյա Նելսոն Աիդին, կզակի շրջանի հրազենային վնասվածքով։ Կայքի հաղորդմամբ դեպքի վայր ժամանած ոստիկաններն ու քննիչները Նելսոն Աիդիակի կողքին հայտնաբերել են 16 մմ դրամաչափի ողորկափող որսորդական հրացան։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ։